Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, պատգամավորներ, պարոնայք գեներալներ, սպաներ, երկկապահ կամավորականների միության հարգելի անդամներ, Վազգեն Սարգսյանի զինակից ընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր Վազգեն Սարգսյան պետական քաղաքական ռազմական գործիչը կդառնար 65 տարեկան։ Ինչպիսին կլիներ վերջին տասնամյակների մեր ընթացքը, եթե չլիներ հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը։ Դժվար է ասել, բայց մի բան հաստատ է. Վազգեն Սարգսյանը մեր պետականաշինության առանցքային դերակատարներից էր, նրանցից մեկը, ով քաջություն ունեցավ ստանձնելու սեփական ժողովրդի պատմությունն ուղղորդելու, նրա ճակատագրի համար պատասխանատվություն կրելու և առջևից քայլելու պատրաստակամությունը։ Ես երջանիկ մարդ եմ, որովհետև ինձ պատիվ ընձեռվեց իրականացնել այն երազանքները, որ փայփայում էինք գրողներս, լրագրողներս, բայց դա բախտի բան չէր, ես եմ ընտրել իմ ճանապարհը։ Սրանք Վազգեն Սարգսյանի խոսքերն են։ Անշուշտ գրիչը զենքով փոխարինելու որոշումը խորապես գիտակցված էր։ Խավարից բողոքելու փոխարեն խավարում սեփական մոմը վառելու վճռականությամբ։ Վազգեն Սարգսյան պետական գործչի ամենակարևոր հատկանիշներից մեկը, եթե չասեմ կարևորագույնը, մարդկանց համախմբելու ունակությունն էր։ Նրա սերը, հանդուրժողականությունը, հավատը յուրայինի հանդեպ, տարբեր խավի, տարիքի, մտավոր ունակությունների և մտածելակերպի մարդկանց հայրենաշինության գաղափարի շուրջ համախմբելու տաղանդը, սեփական ժողովրդի հետ պարզ ու անկեղծ խոսելու կարողությունը, իր բառերով ասած, անտրամաբանական ատելությունը, տրամաբանված սիրո վերածելու ջանքն ու հավատը մի երկրում, որը բառերով սիրվող երկիր չէ, անհատական սիրո երկիր չէ, այլ համընդհանուր սիրո երկիր է։ Վազգեն Սարգսյանն ասում էր. «Անկախությունը քննարկվող արժեք չէ»։ Նրա մասին փիլիսոփայելն անգամ անմտություն է։ Արժե անկաղ լինել, թեկուզ աղքատ։ Սովը, աղքատությունը անցողիկ բաներ են, մնայունը անկախությունն է»։ Ասում էր, որ պարզապես հավատում է Հայաստանի ապագային։ Մենք այս պետության պատասխանատուներս չպետք է թույլ տանք, որ անկախությունը, ազատությունը ժողովրդի համար դառնան սովորական գաղափարներ։ Անկախությունը բացարձակ արժեք է, ընդգծում էր Վազգեն Սարգսյանը։ Այսօր էլ նրա խոսքերն արդիական են և անկախության հավերժականությունն ապահովելու համար յուրաքանչյուրս անմնացորդ նվիրումով պետք է անենք մեր գործը։ Եվ այդ կերպ ապացուցենք, որ սիրում ենք հայրենիքը և պարտավոր ենք ուժեղացնել պետությունը։ Առանց հզոր և մարտունակ բանակի չի կարող լինել թե պետություն, թե անկախություն։ Ահա այս հավատի, այս պատասխանատվության ու վճռականության շաղախով դրվեց բանակաշինության հիմքը։ Այս յուրահատուկ շաղախով բանակաշինության գաղափարի շուրջ համախմբվեցին ազատագրական կռիվներով անցած ֆիդայիներն ու կադրային սպաները, գիտնականներն ու գրողները, հասարակ հայ մարդիկ, ու նաև այդ ամուր շաղախի շնորհիվ է, որ մեր բանակը կանգուն է մինչ օրս ու ամենածանր փորձություններից հետո ոտքի կանգնելու, մեջքը շտկելու հաստատուն ծրագրեր է իրականացնում։ Երկրի սահմաններն ամրացնում են քրտինքով, ասում էր Վազգեն Սարգսյանը, որպես պետական գործիչ նա եկել էր, որի զինակիցների ու համախոհների հետ առաջնորդեր սահմանները քրտինքով պաշտպանելու ժողովրդի հույժ կարևոր առաքելությունը և կարողանար ասել. «Ես տվել եմ ամեն ինչ ու ձեռք եմ բերել հպարտություն»։ Բանակն ազգի ինքնաճանաչման հայելին է, հայության հավաքական կերպարը, նրա պատասխանատվությունը, նրա պատմության վերագնահատումը և հայացքը ապագային։ Բանակի դերը պետության ու ժողովրդի կյանքում ավելի լավ չես ձևակերպի ու ավելի լավ չես հուշի ինքնաճանաչման հայելում սեփական արատները տեսնելու և այդ արատներից ձերբազատված ապագա կառուցելու խորհուրդ։ Երկրին սպառնացող վտանգները տեսնելու ու մատը ցավի վրա դնելու Վազգեն Սարգսյանի ունակությունը բացառիկ էր։ «Մենք ընտիր հպատակ ենք, մենք խելոք կատարող ենք, մենք հայտնագործություն ենք ուրիշի ձեռքի տակ»։
Ասում էր նա խորցավով ու շատ էր ուզում, որ մենք մեր երկրի տերը դառնանք, մենք որոշենք մեր ուղին, մեր ընթացքն ու այն հանգրվանը, որտեղ ուզում ենք հասնել։ Գրողին հատուկ իր զգացմունքային ու հախուռն խառնվածքով հանդերձ Վազգեն Սարգսյանը նրբանկատ պետական գործիչ էր, երբ խոսքը վերաբերում էր երկրի ապագային, ազնիվ էր ու խոհեմ։ Նա հզոր անհատականություն էր, այդ պատճառով էլ կարող էր հրապարակարով խոստովանել իր սխալները, անկեղծորեն ասելով, սխալներ եղել են, կեղծիկ ոչ։ Ու փոխադարձ սիրով, վստահության ու հավատի ամենալավ գնահատականը Վազգեն Սարգսյանին տվեց ժողովուրդը, կոչելով սպարապետ։ Սպարապետը գիտեր, ինչպես խանդավառել մարդկանց, ինչպես վարակել հայրենասիրությամբ, նվիրումով ու խիզախությամբ, հանուն հայրենիքի, հանուն պետականության։ Սպարապետ, վստահ եղիր, որ քո ցանած սերմերը տվել են իրենց ծիլերը։ Ծնունդը շնորհավոր է։